Դերասանուհի Ռոզա Դավթյանը, ով բավականին սիրված է հանրության կողմից, չի դադարում ինստագրամյան հարթակում հրապարակումներով հանդես գալ, այդպիսով էլ ավելի շատացնել իր հետևորդների սպասելիքներն ու սերը իր և իր հրապարակումների հանդեպ։ Ռոզա Դավթյանը շատ հաճախ հրապարակումներ է անում «Վերջին զանգը» հեռուստասերիալից, այնտեղ նա նկարահանվում է մինչ օրս և շուտով հեռուստասերիալը կմոտենա իր ավարտին։ Ռոզան օրերս հրապարակում է արել այդպիսով հարցնելով իր հետևորդների կարծիքը։ Ինչ եք կարծում, Անգելինայի կերպարը կմնա մինչև վերջ, թե կմահանա։ Այս հրապարակումով Ռոզան էլ ավելի շատացրել է իր հետևորդների և հեռուստասերիալի հանդեպ հետևորդների ունեցած հետաքրքրությունը, այդպիսով չբացելով նաև փակագծերը։ Հավելենք նաև, որ ավելի վաղ տեղեկացրել էինք Ռոզան ինստագրամյան հարթակում սթորիներով է հանդես եկել, որտեղ խոսում է այն մասին, որ տարիներ առաջ ինքը շատ էր սիրում գիրք կարդալ, փակվում էր սենյակում և ժամերով կարող էր գիրք կարդալ, այնքան, որ ընտանիքի անդամները նրան ասում էին, որ չի կարելի այդքան գիրք կարդալ, նրան ստիպողաբար հանում էին սենյակից, իսկ ինչպես դերասանուհին հիմա է նշում, այդ ամենը չի կարող լինել հիմա, քանի որ ինքը հասկանում է, որ սկսել է վախենալ լռությունից, երբ գիրք է կարդում և տարածքում լռություն է լինում, ինքը վախենում է։ Ռոզան նշում է, որ այս ամենը մեր ակտիվ կյանքի, մեր հեռախոսների, գադջետների հետևանքն է, ինչի արդյունքում ուղեղը չի կարողանում կենտրոնանալ ընթերցանության վրա։ Ինքը հասկանում է, որ այս ամենը դանդաղ պրոցես է և ինքը չի կարողանում դանդաղ պրոցեսի հետ հաշտվել, բայց ինչպես դերասանուհին է նշում, ինչպես մարդիկ փորձում են հաղթահարել իրենց քիմքին շաքարի զգացողությունը և այդպիսով հրաժարվել շաքարից, այնպես էլ ինքը պետք է փորձի հրաժարվել շատ հեռախոսների օգտագործումից, որպեսզի կարողանա կենտրոնանալ նաև գիրք կարդալու վրա։ Ամիսներ առաջ դերասանուհին ամուսնացավ, այդ օրից ի վեր նրա անձնականը և նրա անձի շուրջ հետաքրքրությունը առավել շատացավ։ Դերասանուհին գրեթե ամեն օր ինստագրամյան հարթակում 10-ից ավելի հրապարակումներ է անում, այդպիսով բավարարելով իր հետևորդների սպասելիքները։ Այս անգամ դերասանուհին ինստագրամյան էջում տարածել է իր գոլեգաներից մեկի Այդուլ Կարապետյանի հրապարակումը, ով ցույց է տվել, թե ինչպիսին է դերասանուհին նկարահանման հրապարակում, երբ մրսում է։ Անամոթ հրապարակմանը պատասխանել է Ռոզա Դավթյանը հետևյալ կերպ. Նշենք նաև, որ ավելի վաղ հայտնել էինք. կիսվել է իրենց տան մի քանի կադրերով, այդպիսով ցույց տալով իր նորաձև հայելիները։ Դերասանուհին գովազդային հոլովակ է հրապարակել, գովազդելով այն խանութը, որտեղից որ ձեռք է բերել հայելիները։ Այսպիսով նաև դերասանուհին ցույց է տվել իր և Գուրգենի գեղեցիկ բնակարանը, որը նոր են ձեռք բերել։ Հավելենք նաև, որ երեկ էլ համացանցը պայթեցրել էր Ռոզա Դավթյանի ամուսնալուծության վերաբերյալ լուրը։ Դերասանուհին կիսվել է այն կադրերով, որտեղ ինքն ու Լևոն Մկրտչյանը, այսինքն Անգելինան ու Հենրին, բաժանվում են։ Անվերադարձ բաժանվում ենք, ասում է դերասանուհին և ցույց է տալիս ամուսնական մատանին, որը հանել է իր մատից։ Լևոն Մկրտչյանն էլ հրաժարվում է տեսանյութը հրապարակել ինստագրամյան հարթակում, սակայն դերասանուհին պնդում է, որ միևնույն է հրապարակելու է։ Այս տեսանյութից հետո համացանցում լուրեր են պտտվում այն մասին, թե բաժանվում են Ռոզա Դավթյանն ու նրա ամուսինը Գուրգենը։ Այս վերնագրերը ստիպում են մարդկանց մտածել, թե զույգը բաժանվել է, սակայն ավելի ուշ հասկանում են, որ այս ամենը պարզապես սերիալից է։ Նշենք նաև, որ օրեր առաջ էլ դերասանուհին հանդես էր եկել մի հոլովակով։ Հոլովակում դերասանուհին մի քանի կերպարներով ցույց է տվել, թե ինչ զգեստ կարելի է կրել, օրինակ նշանադրությանը, նախարարսանեկան խնջույքին, ապա երեխայի սեռը պարզելու արարողությանը, փոքրիկի ծննդից հետո նրա մկրտությանը և այդպես շարունակ։ Համացանցում ակտիվորեն տարածվում է այս հոլովակից առանձնացված մի կադր, որտեղ դերասանուհու ձեռքին կապույտ և վարդագույն դրոշակներ են։ Սա տպավորություն է ստեղծում, որ դերասանուհին պատրաստվում է մայրանալ և այդպիսով պարզում է երեխայի սեռը, սակայն այդպես չէ։ Նա այս հրապարակումով նաև ցույց է տալիս, թե ինչ տեսքով կարելի է պարզել սպասվող փոքրիկի սեռը։ Նշենք նաև, որ ավելի վաղ հայտնել էինք. Վերջին օրերին դերասանուհին ինստագրամյան հարթակում հարց ու պատասխան էր կազմակերպել, որի ընթացքում խոսում էր տարբեր հարցերի մասին, պատասխանում հետևորդներին հետաքրքրող տարբեր հարցերի։ Նրան հետևյալ հարցն էին ուղղել. Շատ հետաքրքիր է, թե ոնց եք ծանոթացել ձեր ամուսնու հետ, ձեզ շատ եմ սիրում։ Ռոզա Դավթյանը խոստացել է մոտ ժամանակներս տեսանյութով հանդես գալ և հենց տեսանյութի միջոցով պատմել իր և Գուրգենի ծանոթության մասին։
Նշենք նաև, որ օրեր առաջ էլ Ռոզան և Գուրգենը մասնակցում էին հարսանիքի։ Մենք առանձնացրել էինք այս հարսանիքից մի քանի կադրեր, որտեղ երևում էր, թե որքան գեղեցիկ տեսքով է դերասանուհին մասնակցել իր ընկերուհիներից մեկի հարսանիքին։ Ընկերուհի, ում հետ տարիներ առաջ Ռոզան սկսել էր համագործակցել, իսկ համագործակցությունը վերածվել է ընկերության։ Դերասանուհին գեղեցիկ յուրօրինակ տեսքով էր ներկայացել, կրել էր սև զգեստ և մի լավ ուրախացել երեկոյի ընթացքում։ Ներկայացնում ենք մի քանի կադրեր։ Նշենք նաև, որ Ռոզա Դավթյանը օրեր առաջ հրապարակել էր երջանկայիշատակ հայրիկի մասնակցությամբ լուսանկար, այդպիսով նշելով, որ նրա մահվան 4-րդ տարելիցն է։ 4 տարի առաջ հոկտեմբերի 28-ին մենք մնացինք առանց քեզ, պապ։ 4 տարի ես չեմ զանգել քեզ։ 4 տարի քո համար սուրճ չեմ դրել։ 4 տարի քեզ չեմ օգնել խանութի գործերում։ 4 տարի ամենառավոտ չես հանել ինձ քնից ու ասել, որ աղջիկն այդքան չի քնի։ 4 տարի առաջ ես լրիվ ուրիշ մարդ էի, դու ինձ չես տեսել հիմա, 4 տարի հետո։ 4 տարի քո ծնունդը չեմ շնորհավորել։ Քո հետ չեմ խոսացել որսից, թռչուններից, կրակելուց։ Ես քեզ սպասում եմ, պապ։ Գոնե հիմա արի, 4 տարի հետո։ 4 տարի ու ցավը այն ա, որ դեռ մի ամբողջ հավերժություն մենք չենք հանդիպելու։ Իմ աբրվելիք ոչ մի օրում ես քեզ էլ չեմ տեսնելու։ Երբեք։ Հավելենք նաև, որ Ռոզա Դավթյանի մասին մենք հաճախ ենք հրապարակումներով հանդես գալիս։ Երիտասարդ դերասանուհի Ռոզա Դավթյանը հայտնի դարձավ Կույր աշխարհ հեռուստասերիալից։ Այդ օրից ի վեր վերջինս սիրված է հանրության կողմից, նրա յուրաքանչյուր հրապարակում, անձնական կյանքում տեղի ունեցող ցանկացած իրադարձություն հետաքրքրում է հետևորդներին և նրա երկրպագուներին։ Ընդամենը մի քանի ամիս առաջ դերասանուհի Ռոզա Դավթյանը ամուսնացավ։ Նրա հարսանեկան կադրերը ողողվել էին ողջ համացանցով մեկ։ Դերասանուհու ընտրյալը ռուսաստանցի գործարար է։ Զույգի պսակադրությունը տեղի ունեցավ Սուրբ Սարգիս եկեղեցում։ Դերասանուհին ցանկացել էր, որ հարսանիքի օրը լինի լուսահոգի հայրիկի ծննդյան օրը։ Նրան եկեղեցի էր ուղեկցել հորեղբայրը։ Հայտնիները իհարկե այսօր ևս ներկա էին, հյուրերի շարքում էին սցենարիստ, պրոդյուսեր Դիանա Գրիգորյանն ու դերասանուհիներ Եվա Բաղդասարյանն ու Դիանա Տորեսը։ Նրանք հարսանեկան արարողությունից կադրեր էին հրապարակել ինստագրամյան հարթակում։ Դե իսկ հարսանիքից առաջ Ռոզա Դավթյանը ինստագրամյան իր էջում Bright to be արարողությունից լուսանկարներ ու տեսանյութեր էր հրապարակել։ Դերասանուհին նշանադրվել էր 2024 թվականի հոկտեմբեր ամսին։ Նախքան այդ նա երբևէ չէր ակնարկել, որ իր սիրտը զբաղված է։ Այսօր դերասանուհին նոր ֆոտոշարքով է հանդես եկել, որտեղ բավականին գեղեցիկ տեսք ունի։ Բաց կապույտ զգեստը նրան շատ է սազում։ Հրապարակմանը կից դերասանուհին խորհրդավոր գրառում է թողել. Մեզ սիրել ստիպում է մենակությունը և միևնույն ժամանակ սովորեցնում ատել անմնացորդ։ Ես բանտում հասկացա այն, ինչը չէի կարողանում մինչև վերջ մտածել. սեր։ Սիրել բոլորին, հասկացա, որ ուրիշը ես եմ, և սիրել պետք է նրան, և ես երբեք այդպես երջանիկ չէի եղել, ինչպես այն ակնթարթում, երբ իմ մեջ զգացի այդ սերը։ Դերասանուհին իր լուսանկարներին կից թողել է Սոկրատեսի խոսքերը։